Ջրի արտահոսքի հետքերով նորակառույց շենքում բնակարանը ամիսներ է կիրառում են այս կարգի լցրել է, ըստ երևույթին ջրլցման համակարգիչ չի, ճշտ անկում չունենք, խոսքով համատարած կղզիացած լցրել է, խոհանոցի հետևում նույնպես, հասկանանք ինչից է։ Ճնշման անկումը սառը ջրից է, շատ դանդաղ անկում է, ակուստիկ լսումներ չի ստացվում անել, քանի որ շենքը նորակառույց է, շինարարական աշխատանքները եռում են, այսինքն աղմուկը չի լինի սա այս բարակ հոսքը լսել առաջի հերթին, որ բարակ է, երկրորդ հերթին, որ տռասերովկա չունենք, այսինքն պատվիրատուն քարտեզագրում չունի, խողովակաշարը չի հիշում ոնց է գնում։ Հեսա փորձում ենք վարպետի հետ կապվենք, ով մոնտաժն արել է, որ գոնե մոտավորապես կողմնորոշի, բայց ամեն դեպքում տռասերովկա անելուց հետո քշերային կլինի լսումները, քանի որ շատ է բարակ ու քար լռություն է պետք։ Տեսնենք ինչ կստացվի։ Դե ինչ, որոններս բերեց այս հատվածը, շատ շատ բարակ է կորուստը, աղմուկն էլ էլի անընդհատ խանգարում է, բայց ամեն դեպքում պատվիրատուի թույլատրությամբ որոշում ենք կայացրել քանդենք, վստահությունը 100% չի, բայց երկար ու բարակ որոնումները այլ արդյունքներ չի տալի, շատ բարակ է կորուստը։ Պատվիրատուն ամեն դեպքում առայժմ որոշեց չքանդի, ուզում է սալիկը հայթայթի, նոր քանդի, եթե սալիկը չհայթայթի, նյութի կիրառում կկատարենք, տեսնենք ոնց է ստացվում։ Առայժմ տեղորոշած է տեղը, բայց առայժմ չենք բացում։